через НКГ мешать. Իրենց արդյունքին չեն հասցրել գումարները, որ այդտեղ շատ մեծ գումարներ էին տված, բայց արդյունքը ծավալ էր ուղղակի։ Արդյունքից եմ կրահում, որ ճիշտ չդարձնում։ Հայաստանում ցավոք սրտի մենք ունենք քաղաքացիական հասարակություն, այսինքն մարդկանց երևի 60%-ն է գնում թեկուզ ինտերնետով ինչ-որ տեղեկություններ հավաքում բյուջեի կատարողականի հետ կապված, իսկ ուսանողների մասին կասեմ, որ այնի ցավով անգամ տնտեսագիտական հոսքի երեխաները այդքան դիտելիքներ չունեն, սարճած չունեն, պիտի լինեն հակառակը։ Երբ որ մենք գիտակցենք այդ ամեն ինչի մասին, որքան նաև մտնում է իրավունքների մեջ, ինձ թվում է մենք կարողանանք նաև ազդել հենց բյուջեի կատարողականի վրա։ Կան մեր ցուցումներ, որը մեզ համար դիտակցի մակարդակ անհասկանալի է։ Այդը պարտերի 90%-ն մարել են, չեն մարել, հետաքրքրել են, չեն հետաքրքրել։ Մենք ունենք ծախսել, որ անգիջեն չեն երել, մենք չենք լավ ժացի դրվում, այդ գումարը բաշխվում է ըստ նրա, ինչ որ պետք է բաշխվի, սակայն եթե մենք չգիտենք, թե դրատակ ինչ է հասկացվում կամ ինչ է արվում, եթե այդ դա իմանանք, մենք նոր կարող ենք բաժանել ու ասել, սա ոչ։